Lave kargele ærin aksner. Sirele ærin aksner. Nach mer yertin taskom milyur hastatvets. Espes asats qararutyan kogmits, vorin kirkin uzumem aradarnal. Hagortagrutyun e taratsvel, vor amsi 22-sin varchapeti athor zbagestogh anzə meknelu e Brüssel Charles Michel-i et handipelu hamar. Sirele ayrenakisner, menk hstak aselenk yev arzanagrel, vor Nikola chuni mandat jogovorti kogmits Hayastani harapetutyan kogmits voreve banaktsyun varelu. Yes, dimum em naev ayn anzants um het inka handipelu e shat hstak aselov vor Hayastani harapetutyan kogmits nerkayatsvats ait 6 aracharknere da hay jogovorti kamki shaheri het voreve kap chuni. Hetevabar Nikoli het zer bervats tsankatsats paymanavorvatsutyun voch legitime yev ar vochich. Sirele ayrenakisner, ait aitsi yev mer tesaketneri masin mer apsi 21-i harahavakin mek ankam yevs shat hangamanalits yev konkret keterov karadarnak. Hargele ayrenakisner, uzumem aradarnal yevs mi hartsi. Es oreri entatskum մենք այս հրապարակից, ինչպես նաև տարբեր ֆորմատներով անընդհատ ներկայացրել ենք մեր հիմնական սկզբունքները, անելիքները, մեր պատկերացումները Արցախյան հարցի լուծման վերաբերյալ, մեր պատկերացումները երկրի տնտեսության, բանակի, արտաքին քաղաքականության և առհասարակ երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերելու կապակցությամբ։ Այս ամեն ինչին օրվա իշխանությունը, այդ քաղաքական խմբակը որևէ կերպ, որևէ բովանդակային պատասխան կամ քննադատություն չունի։ Շարունակում է հասարակությանը կերակրել նրանով, ինչով 4 տարի խապեց ու երկիրը հասցրեց այսօրին։ Շարունակում է խոսել թալանից, ապօրինի գույքերի բռնագանձումից ու մարդկանց անընդհատ կերակրելով այդ նյութով։ Սիրելի ահրենակիցներ, ձեզանից, մեզանից որևէ մեկը այս հրապարակում չի ավակվել, ինչ որ մեկի գույքը պաշտպանելու, ապօրինի գույքը։ Այս ամեն ինչը բլեֆ է, հասարակությանը հերթական անգամ մոլորեցնելու, հերթական անգամ խաբելու, հերթական անգամ ստով և կեղծիկով կերակրելու ու երկիրը նոր անդունդ տանելու։ Այս երկրում, մեր երկրին, Արցախին, որևէ մեկը այդքան վնաս չի ասցրել, ինչքան այսօրվա խմբակը։ Սրանց գործունեության արդյունքում ես պետք է կոնկրետ թվեր ասեմ։ Թշնամուն է մնացել 187 գյուղ, 6 քաղաք, իր տնից, ապրուստից զրկվել է 38,500 քաղաքացի։ Թշնամուն է հանձնվել 591 խաչքար, 39 բերդ, ամրոց, սրբավայր, 4,000 պատմամշակութային հուշարձան, 12 թանգարան։ Թշնամուն են մնացել մեր հայրենիքի 72%-ը, դպրոցներ, մանկապարտեզներ,
գործարաններ, այգիներ։ Հիմա Նիկոլ, դու ի՞նչ թալանից ես խոսում։ Ես երկրի թիվ 1 թալանչին ավելի չէ, քան տողը դու ես։ Հետևաբար, այդ բլեֆները այլևս չեն անցնում։ 4 տարի ես իշխանություն ես, ով որ հանցանկագործ է, այո պետքա պատժվի։ Ստեղ որևէ մեկը չի հավաքվել իշխոր մեկին պաշտպանելու։ Հետևաբար վերջացրեք այդ սուտն ու կեղծիկը ու հերթական անգամ մարդկանց մոլորեցնելը։ Հայ մարդը այսօր դուրս է եկել փողոց, հանուն Արցախի, հանուն Հայաստանի, հանուն ուժեղ Հայաստանի, հանուն արդար Հայաստանի, հանուն ազնիվ, առաջադեմ, ժողովրդավար Հայաստանի։ Սիրելի հայրենակիցներ, մենք պայքարը շարունակում ենք ամբողջ թափով։ Ես ծանոթ եմ շատ խոսակցություններին, բայց ձեզ վստահեցնում եմ, այս գործը, այս շարժումը որևէ կերպ, որևէ պարագայում չի կարող անկում ունենալ, որտեվ այս շարժման անկումը, այս շարժման պարտությունը, դա Հայաստանի պարտությունն է ու այս ժողովրդի, իսկ դա երբեք չի լինելու։ Վաղ առավոտվանից, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր պայքարը։ Վաղը 9:30 մեր հայրենակիցներին հրավիրում ենք հրապարակ, հրավիրում ենք ստեղ, տարբեր աշխատանքներ ունենք անելու։ Վաղը ճանապարհներ չենք շրջափակելու, վաղը ունենք հատուկ ծրագիր, տարբեր պատճառներից ելնելով դետալներ այս պահին չեմ հրապարակում, այո, լինելու է նաև աննազանության ակցիաներ, Հայաստանում կան միջազգային պատվիրակություն, մեր ձայնը պետք է լսելի դառնա, կան միջոցառումներ, որտեղ ժողովրդի ձայնը լսելի պետքա դառնա, մեր ակցիաները կշարունակվեն մինչև 19:00-ին, իսկ 19:00-ին կրկին հրավիրում ենք հանրահավաքի։ Նորից հիշեցնում եմ, վաղը 9:30 մեր քաղաքացիներին հրավիրում ենք հրապարակ, գործուն ենք անելու, այն քաղաքացիներ, ովքեր այդ ժամին զբաղված կլինեն, թող 10-ից 5 միանան, և օրվա մեջ այս հրապարակից անընդհատ մոտեցեք, միացեք, կկազմակերպենք մեր աշխատանքները։ Վաղը նորից ունենալու ենք թեժ, կարևոր և վճռական օր։ Լավ եք, Ժողովուրդ ջան։ Պինդեք։ Ամուրեք։ Ուրեմն այսպես միասնական գնում ենք առաջ ու մինչև վերջնական հաղթանակ։ Միություն, պայքար, հաղթանակ։ Միություն, պայքար, հաղթանակ։ Միություն, պայքար, հաղթանակ։